Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց։ Ամեն, օրհնյալ է մեր Տիրոջ հայտնությունը այս երկրի վրա։ Սիրելի եկեղեցի, մեր Հովվի գլխավորությամբ, թանկագին հյուրեր, մենք այսօր շատ ուրախ ենք, որ տարվա ամենասպասված, ամենահրաշքներով լի օրը, մեր Տիրոջ Սուրբ ծնունդը նշում ենք միասին, մեր եկեղեցու հյուրընկալ պատերի ներքո։ Եվ գիտեք, որ այսօր հիրավի տոն է, որովհետև դեռ վաղուց խոստացված փրկիչը այսօր ծնվել է։ Հիշում եք դեր Քրիստոսի ծննդից դարեր առաջ Եսայա մարգարեն մարգարեանում է։ Սրա համար Տերն ինքը ձեզ նշան կտա։ Ահա կույսը կհղանա եւ կծնե մի որդի եւ նրա անունը կկանչվի Էմանուել։ Եվ ահա իսկապես այդպես էլ լինում է։ Քրիստոսի ծնունդը դեռ 7 դար հետո անմիջապես այս մարգարեությունից լինում է։ Տակավին աղջնակ Մարիամը, ով համարվում է կանանց մեջ ամենաերանելին, ծնում է մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Եվ դա մի աննախադեպ երևույթ էր, Նելի ջան, ինչ-որ բան ես մոռացել բեմ, եթե ինչ կարող ես վերցնել գնալ, կներեք էլի, ուղղակի շեղում ես ուշադրությունը դրա համար։ Ոչինչ չեմ մոռացել, Շողեր ջան, ուղղակի թեման ինձ այնքան հետաքրքրեց, որ որոշակի հարցեր ինձ մոտ առաջացան, նույնիսկ ասեցի գամ ձեզ մոտ եւ միջամտեմ, եթե իհարկե չեմ խանգարի։ Վայ, ինչ խանգարել մասն է խոսքը, նախ համեցիր էստեղ։ Շատ հետաքրքիր զարգացում, ես ասեմ, այսօր տոն է եւ ամեն ինչ կարելի է, Նելի ջան, մենք քեզ շատ ուրախ ենք, այո, դեմ չեք, չէ, ժողովուրդ ջան։ Մենք, այո, պատրաստ ենք ինչու ոչ հենց այսօրով քո բոլոր հարցերին պատասխանել, ինչը հատկապես քո մեջ հարց առաջացրեց։ Դե օրինակ ասեմ, այն, որ ողջ քրիստոնյա աշխարհը անվերապահորեն հավատում է, որ Քրիստոսը ծնվեց հենց կույսից։ Այո։ Այն ինչը մենք գիտենք, որ գիտության տեսակետից ուղղակի անհնարին բան է։ Ահա, տեսնում եմ մեր Նելին շատ սիրում է գիտությունը եւ վստահում է այն տեղեկությանը, որը գալիս է գիտնականներից։ Դրա համար ասեմ։ Նախ սիրելիս, մենք վստահում ենք Աստծո խոսքին եւ այնտեղ գրված ամեն բառ համարում ենք բացարձակ ճշմարտություն եւ քննարկման չենք ենթարկում, բայց քանի որ սիրում ես գիտնականներին, ես էլ եմ շատ սիրում, ասեմ, որ նրանք մի օր, մի լուսապայծառ առավոտ 1978 թվականին որոշում են այն գտնված վարշամակը, որով փաթաթել էին մեր Տիրոջը եւ դրել իր գերեզմանում, ուսումնասիրության ենթարկել։ Եվ ահա այդ գործվածքը ուսումնասիրելիս, ԴՆԹ-ն ուսումնասիրելիս հասկանում են, որ մեր Տեր ուներ ընդամենը 23 քրոմոսոմ, այնինչ ես ու դու Եվ այս դահլիճում գտնվող ամեն մարդ ունի 46 քրոմոսոմ, այսինքն Քրիստոսը իր հորից, կենսաբանական հորից ժառանգված 23 քրոմոսոմը չուներ, այսինքն տրամաբանորեն կենսաբանական հայր չուներ։ Հետաքրքիր է, ես կասեի շատ հետաքրքիր է։ Այո, հետաքրքիրը ավելի հետաքրքիր է դեռ առջևում է։ Ես քեզ ասեմ, այնպես որ գնացինք, ես քեզ ավելի լավ բան կասեմ։ Գիտես, դա կոչվում է Թուրինյան վարշամակ, որովհետև գտնվում է հիմա Թուրինում։
որ զավակը քո փոթորիկները կսաստի Չգիտեիր որ զավակը քո տիրում է երկնքում որ դուդ երբան բուրում էիր Աստծուն էիր համբուրում Մարիամ արդյոք գիտեիր Մարիամ արդյոք գիտեիր Գույն է տեսնում խորն է լսում մեռածն ապրում կրկին կաղնեք հայլում համրը երկում Պարկ մեր Քրիստոսի Մարիամ արդյոք գիտեիր որ զավակը քո տերն է ամենի Մարիամ արդյոք գիտեիր որ զավակը քո Փրկիչն է ազգերի Չգիտեիր որ զավակը քո զավակ է երկնքի որ նա ում դու կրկում էիր վեր է Մարիամ արդյոք գիտեիր Նրա ծնունդով ամբողջ երկիրը գլխիվայր շրջվեց։ Փոխվեց ժամանակաշրջանը Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Եվ ինչու միայն երկիրը, այլ նաեւ երկնքում շատ բան փոխվեց։ Ըստ Մոգերի վկայության երկնքում մի նոր աստղ ծնվեց։ Դա մի ուրիշ երևույթ էր, դա նոր աստղն էր։ Դա մեր Տիրոջ առավոտվա ծագող աստղն էր։ Տեսնում եմ, էլի ինչ-որ բան դուրս չի գալիս։ Չի ուզենա հանդուկ ընթվալ, Չէ, բացարձակ, բայց գիտեք, իսկապես ինձ հետաքրքիր է, ինչու Աստված 5 կտակարանում Մոգերին ու որևէ մեկին արգելում է ամեն տեսակ գուշակություն, Այո։ բայց Մոգերին թույլ է տալիս աստղագուշակություն անել եւ իմանալ որտեղ է ծնվել Քրիստոսը։ Ասում եմ, չէ, քեզ հետ շատ հետաքրքիր են էլ ջան։ Հիմա տես, աստղագուշակությունն ու աստղագիտությունը տարբեր բաներ են։ Աստված իհարկե դեմ է ամեն տեսակ գուշակության, այդ թվում եւ աստղագուշակությանը եւ հորոսկոպներին դրա մասին շատ է խոսվել, ինքներդ շատ լավ գիտեք, բայց մոգերը նրանք աստղագետներ էին, ովքեր ուսումնասիրում էին երկինքը։ Նրանք գիտեին ամեն մի աստղը, ամեն մի երկնային մարմին երկնակամարում։ Եվ տեսնում են, որ բոլորովին նոր երևույթ կա երկնքում եւ որոշում են հետևել այդ երևույթին։ Գիտես, Աստված բոլորովին դեմ չէ գիտությանը, հակառակը խրախուսում է այն եւ նույնիսկ Նոբելյանակիր մի գիտնական Հեյզենբերգը ասում է ինչքան խորն ես ուսումնասիրում բնագիտությունը եւ բնությունը, այնքան ավելի ես համոզվում, որ այն ունի կոնկրետ հեղինակ։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այսօր այդ հեղինակի Սուրբ ծնունդն է։ Հասկացա տարբերությունը ու նաև որ Աստված կարող է իր իսկ ստեղծագործությունը օգտագործել իր ծրագրերը իրականացնելու համար։ Շատ սկսում եմ հավանել քո մտքերի ընթացքը, կեցես։ Այդ տեսնում ես, եթե մտածում ես, արդեն փորձում ես տրամաբանել ու շատ լավ է ստացվում քեզ մոտ։
Շողեր քույր, թույլ տվեք ես մի անգամից հարցով սկսեմ։ Իհարկե։ Դուք անդադ ես նկատեցի, ինչ որ օրինակներ եք բերում Աստծո խոսքից, թե ինչպես 5 կտակարանում մարգարեացան, թե ինչպես ծնվեց Քրիստոսը նոր կտակարանական պատումներում։ Իսկ ինչու ես պիտի վստահեմ այդ խոսքերին։ Աստծո խոսքին։ Այո։ Չէ՞ որ այն գրվել է հազարամյակներ առաջ, ենթարկվել է բազմաթիվ խմբագրումների, իսկ Քրիստոսի մասին, բացի Աստվածաշնչից ուրիշ վավերագրություն չկա։ Այդ հարցում սխալվում է սիրելիս։ Քրիստոսի մասին կա վավերագրություն նույնիսկ աշխարհիկ պատմիչների մոտ։ Օրինակ առաջին դարի Ֆլավիուսը, Հովսեփ Ֆլավիուսը պատմիչ հիշատակում է Քրիստոսին իր պատմագրությունում որպես պատմական անձ, եւ հետո այսպիսի մի հարց տամ կապված Սուրբ գրքի արժանահավատության հետ կապված։ Այ կարող ես ասել, օրինակ, որ գործն է հին աշխարհից մեզ ժառանգություն հասած ամենաշատ օրինակներով մեզ հասել։ Իհարկե կարող եմ ասել, Ոդիսականը։ Ոդիսականը շատ հայտնի ստեղծագործություն է եւ Հոմերոսի այդ գործը գրեթե աշխարհում բոլոր մարդիկ կարդացել են կամ գոնե ֆիլմը դիտել են, բայց սիրելիս, դու սխալվում ես, դա Աստվածաշունչն է։ Այդպես, մեր սիրելի Ոդիսականը մեզ հասել է ընդամենը 643 օրինակով, իսկ կարող ես ասել, թե նոր կտակարանը քանի օրինակով է հասել մեզ։ 800, շնորհակալություն, 25000 օրինակով, այսինքն պատկերացնում ես, թե 25000 անգամ նույն ձևով գրված տեքստը ինչքան արժանահավատ կարող է լինել։ Տպավորիչ է, ես զարմացած եմ ուղղակի։ Ես ուրախ եմ, որ դու տպավորվում ես, մեր Տիրոջ հետ ամեն բան շատ ավելի տպավորիչ է։ Իդեպ 5 կտականը 7000 օրինակով է մեզ հասել։ Սուր ծնունդ է, սուր ծնունդ, օրն է այսօր ցնցությամբ, կես գիշեր փոքրիկ կամարում փայլեց աստղ աննման։ Բարի մարդիկ ողջույն տվեք, բարի լուրը լսելիս, Քրիստոս ծնվեց ու հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Բարի մարդիկ ողջույն տվեք, բարի լուրը լսելիս, Քրիստոս ծնվեց ու հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Սուր ծնունդ է, սուր ծնունդ, տոնն է այսօր Հիսուսի, զարդեն դարձել մութ երկնքում յուր աստղերը ու լուսին։ Բարի մարդիկ ողջույն տվեք, բարի լուրը լսելիս, Քրիստոս ծնվեց ու հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Բարի մարդիկ ողջույն տվեք, բարի լուրը լսելիս, Քրիստոս ծնվեց ու հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Ծնունդ է, սուր ծնունդ, տոնն է այսօր Հիսուսի, զարդեն դարձել մութ երկնքում յուր աստղերը ու լուսին։ Մի աստղ կա իր փայլով, շող է տալիս առավել ու մարդկության ուղած լույսով օգնում հուսալ ու սիրել։ Բարի մարդիկ ողջույն տվեք, բարի լուրը լսելիս, Քրիստոս ծնվեց ու հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Բարի մարդիկ ողջույն տվեք, բարի լուրը լսելիս, Քրիստոս ծնվեց ու հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Սիրելիներ, Նելի ասում են, թե բոլոր կրոնական առաջնորդները իրենց կրոնական ուղղությունները ստեղծելիս ձգտել են աստվածացնել իրենց էությունը։ Եվ միայն մեկը, ով Աստված լինելով, ձգտեց մարդ դառնալ։ Եվ այդ մեկը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Իդեպ Այո, արժանի։
Էսա կասեք էլի հարց տվեց։ Չէ, մենք ինքան ուրախ ենք քո հարցերին, իսկապես։ Ուզում եմ հասկանալ էլի, ինչու։ Ինչու։ Ինչու Քրիստոսը մարդ եղացավ։ Չէ՞ որ ինքը Աստված է։ Չէր կարելի առանց երկիր գալու փոխանցել այն խոսքը ու այն ուղերձը, որը նա փոխանցեց մեզ երկրի վրա։ Միթե ամենակարող Աստծո համար որևէ անհնարին բան կա։ Այ։ Շատ սադրիչ հարց է մտածել, մեր ամենակարող Աստծո համար ոչ մի անկարելի բան չկա, բայց թանկագինն էլի Քրիստոսը պետք է գար լույս աշխարհ, որպեսզի մարմնապես մատուցեր այն զոհը, որը պետք է հաշտեցներ մեզ, մեր երկնավոր հոր հետ։ Եվ հետո Քրիստոսը պետք է ապացուցեր, որ մարմնով էլ կարելի է սուրբ ապրել, որպեսզի չասենք, ահա, Աստված երկնքում կարող է սուրբ լինել, իսկ մենք երկրի վրա այնքան գայթակղություններ ունենք։ Չէ, մարմնապես էլ կարելի է սուրբ ապրել։ Եվ սիրելի եկեղեցի, Սուրբ ծնունդը նաև սրբության մասին է։ Եվ մենք ամեն տարի Սուրբ ծնունդը նշելիս մեր հին մեղքերը, կապվածությունները փորձում ենք թողնել հին տարում եւ Սուրբ ծնունդով նոր ուղենիշ ենք վերցնում սուրբ կյանքով ապրելու։ Երանի այն աչքերին, որ Քրիստոսին տեսել են մարմնով եկած։ Երանի մեզ, որ չենք տեսել, բայց հավատում ենք։ Այս նոր տարվա ձմռան օրեր, լույսերով լի փողոցներ, հիշեցնում Տիրոջ մասին, փոքրիկներն են ցատկոտում, մարդիկ միմյանց միայն շփթում, խինդով լցված տաքուկ սրտեր, Տիրոջ սերն են վայելում, անցանել մեկտեղ բերում, հիշելով ներել, օգնել սիրել, և մեկ ձայնով աղաղակել։ Հիսուսը մեծ, երկնքում աստղ փայլեց, բարի լուր են ավետում, հրաշք մանուկ մեզ այցելում, օրհնյալ փրկիչ կոչվեց, ողջ երկիրն այսօր ցնծում, նրա գահի առջև երգում, շնորհավոր։ Շրթունքներն են շշնջում, Հիսուսը մեծ մի մսուրում, թող ծնվի այսօր նա քո սրտում, բերի ներում նոր էություն։ Հիսուսը մեծ, երկնքում աստղ փայլեց, բարի լուր են ավետում, հրաշք մանուկ մեզ այցելում, Հիսուսը մեծ, օրհնյալ փրկիչ կոչվեց, ողջ երկիրն այսօր ցնծում, նրա գահի առջև երկում, նրա գահի առջև երգում, շնորհավոր։
նրագահի հարչև երկում շնորհավոր Սիրելիներ, Նելին կուլիսներում հարաբերականորեն լուռ էր, Նելի ջան, ինչ է պատահել, միթե քո հրաշալի հարցերը սպառվել են։ Մի տեսակ խաղաղություն է սրտումս ու վստահություն Աստծո հանդեպ։ Իսկապես ինչ հրաշալի է մեր Տիրոջ ծնունդը ու հայտնությունը։ Ամեն, ամեն։ Ուրեմն գնա եւ ամբողջ աշխարհում տարածիր այդ Եվանգելիոնը, բարի լուրը, ավետիսը, որովհետեւ ճրագը ծածուկ տեղ չեն դնում, այլ երևացող տեղ, որպեսի բոլորի հոգիներն էլ ջերմանան այդ ճրագով, մեր Տիրոջ ծննդի բարի լուրով։ Եվ դուք էլ սիրելի եղբայրներ ու քույրեր, գնացեք եւ ինչպես պատվիրված է, ամբողջ աշխարհը աշակերտեցեք եւ տարածեք Եվանգելիոնը։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Մեզ եւ ձեզ, մեծ ավետիս։ Փառքի բարձրունս Աստծո Փառքի բարձրունս Աստծո Փառքի բարձրունս Աստծո Մեզ մի մանուկ ծնվեց ու անուն է տրված Սքանչելի խորհրդական հզոր Աստված Հայր հավիտենության իշխան խաղաղության Փրկիչներ ոչ մարդկության Հայր հավիտենության իշխան խաղաղության Փրկիչներ ոչ մարդկության Եվանգելիոն, Եվանգելիոն Մեզ ավետիս ծննդյա մեծ լոն Էմանուել, Էմանուել Մեզ հետ հավետ մնալ է նախոստացել Եվանգելիոն, Եվանգելիոն Մեզ ավետիս ծննդյա մեծ տոն Էմանուել, Էմանուել Մեզ հետ հավետ մնալ է նախոստացել Հրեշտակներն են բարի լուրն ավետում Ձեզ փրկիչ է ծնվել Դավթի քաղաքում Աստղերն են նույնիսկ դեպնա ուղորդում Նրա փառքն են ոչ երկիրը երգում Աստղերն են նույնիսկ դեպնա ուղորդում Նրա փառքն են ոչ երկիրը երգում Եվանգելիոն, Եվանգելիոն Մեզ ավետիս ծննդյա մեծ տոն Էմանուել, Էմանուել Մեզ հետ հավետ մնալ է նախոստացել Մեզ հետ
Փառք Տիրոջը։ Ես էլ ձեր հետ երեխեք։ Փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն։ Փառք ամենակարող Աստծուն։ Փայլեցիք, չէ՞։ Երկնքում ոսկին այսպես գետնի վրա է ժողովուրդ։ Փառք Աստծուն, Տերը օրհնի ձեզ, արեք բարձր ծափարենք մեր Աստծուն։ Աստված օրհնի ձեզ։ Եվանգելիոն, հա։ Շատ լավ երգ էր, որ ծննդյան տոնի հիմն դառնա մեր ազգի համար։ Փառք ամենակարող Տիրոջը։ Այսօր ինչ ավետիս ասես անում են ճակերտներով, հա։ Ինչ որ մի հայտնի մարդ բաժանվում է, ամբողջ աշխարհի թերթերը ավետիս են անում, բաժանվեց, երկրորդ կինն է առել, չորրորդ երեխան է ունեցել երրորդ կնկանից, ու սկսվում է ավետիսները։ Բայց մենք ունենք միակ ճշմարիտ ավետիսը Հիսուսը, ծնվեց, հայտնվեց, հələ ավելին ասեմ, հարություն առավ, որ քեզ փրկի։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք ամենակարող Աստծուն։ Օրհնյալ է մեր Տիրոջ ծնունդը, սիրելիներս։ Օրհնյալ է։ Հիսուսը ծնվեց եւ գիտես, ոչ միայն ծնվեց, եթե մենակ ծնվեր։ Եթե ծնվեր, ապրեր ու մահանար, իր ծնունդը ոչ մեկի ոչի բան չէր տա։ Ոչի բան։ Բայց ինքը գնաց խաչը քո համար, իմ համար, որ մեզ փրկի, հա։ Գնաց իմ ու քո համար խաչվեց, որ այսօր ես ու դու կարողանանք իր խաչի միջոցով մտնենք Տիրոջ ներկայության մեջ։ Դրա համար օրհնյալ է մեր Տիրոջ ծնունդը։ Ամեն, օրհնված ծնունդ է դա։ Փառք Տիրոջը։ Փառք ամենակարող Տիրոջը։ Ես չգիտեմ իմ վրա փայլեր կամ փայլում եմ թե չէ, չկա նորմալ է, հա, փառք Աստծուն, բայց մենք այսօր փայլի մեջ ենք լինելու։ Այսօր գիտես ինչ կամանց դու սկսելու ես վերապրել, ինչ է նշանակում երկնքում ասֆալտը ոսկուցա։ Որտեղ որ գաս տեղ հաղորդություն ընդունելու ես ոսկու վրայով ես գնալու։ Հա, որ պատկերացնես, էլի ինչքան էժան բան է այնտեղ ոսկին, միգուցե այս կյանքում մի քիչ էժանանա քո համար ոսկին։ Հա, որտեղ ինքը իրոք երկնքում փողոց է, լավ, երկնային փողոցի համար այստեղ պետք չի այդքան sense վայ ուզում եմ այդ ոսկին։ Մենք ունենք երկինք, ունենք հավիտենականություն, որը շատ ավելի կարևոր է, քան թե կորուստի ոսկին, ոնց որ խոսքն է ասում։ Փառք Աստծուն։ Այսօր այնքան շատ ծաղկավոր ներկայացրեցին Հիսուսի ծնունդը, որ ես էլ բան չունեմ ավելացնելու։ Չնայած ես ամեն անգամ իրանց զգուշացնում, ասեմ գոնե ինձ սցենար ասեք, իմանամ ինչ եք անելու, չեն ասում, ժողովուրդ ջան, հովին չեն լսում, ոչինչ, հա, ներենք իրանց։ Իմ համար էլ է մի սուրպրիզ ինչ է լինելու։ Փառք Աստծուն, Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Փառք Տիրոջը, Մատթեոս առաջի գլուխ 18 խոսքից կարդամ։ Եվ Հիսուս Քրիստոսի ծնունդը այսպես էր, այսինքն նրա մայրը Մարիամը նշանված լինելով Հովսեփին, դեռ մինչև նրանց իրանց մոտ գալը Սուրբ Հոգուց հղիացած գտնվեց։ Եվ նրա մարդը Հովսեփը արդար լինելով եւ նրան խայտարակել չուզելով, խորհեց ծածուկ արձակի նրան։ Ինչ բարի մարդ է։ Եվ մինչև նա մտածում էր այս, ահա Տիրոջ հրեշտակը երազում երևաց նրան եւ ասեց. Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցի քեզ մոտ առնել քո կին Մարիամին, որովհետև նրանում ծնվածը Սուրբ Հոգիից նա։ Այսօր ես ուզում եմ խոսեմ մի քիչ Մարիամի մասին, Սուրբ Մարիամ Աստվածածնի մասին։ Այստեղ գրված է, որ Հովսեփի Մարիամը եկավ Հովսեփի մոտ, ու Հովսեփը ուներ երկու ընտրություն։ Եկավ ասեց ես հղի եմ։ Պատկերացնում եք առաջի դար։ Մարդիկ ինչ էր նշանակում հղիկին, հա, ամուսնու համար, նշանածի համար, եկել ասում է ես հղի եմ։ Ու Հովսեփը մտածում ասում է ունեմ երկու տարբերակ։ Եթե ժողովրդին ասեմ, որ նշանածս առանց իրան մոտենալու հղի է, իրանք քարկոծեն։ Ունեմ երկու տարբերակ, կամ որպես խանդոտ նշանած քարկոծել տամ իրան, կամ որպես բարի մարդ, ինչ անեմ, թողեմ թող գնա, այն որ ասում է քո մեղքը քո վիզը գնա։ Աստված քո հետ։ Այդ երկու տարբերակ ու նորմալ մարդկային տարբերակ էր։ Բայց գիտեք ինչ տեղի ունեցավ։ Աստված ուներ երրորդ տարբերակը։ Աստված երազում եկավ, ասեց Հովսեփ. Ես եմ այդ ամեն ինչի գլխին կանգնած։ Ոչ միայն կնոջդ վերցրու, այլ հենց քեզ էլ եմ օգտագործելու իմ ծրագրերի մեջ։
Ոչ միայն իրան, քեզ էլ եմ օգտագործելու, երբ ասեմ պիտի տանես երեխուն Եգիպտոս, ես երբ ասեմ պիտի բերես, ունդեղ նենց հետաքրքիր ասում երեխուն վերցու փախի Եգիպտոս։ Պատկերացնում եք, Աստված իր որդուն փախցնում է Հերովդեսի ձեռից։ Կարար չէ՞, ես մի հատ մատով կպներ Հերովդեսը մեռներ։ Բայց երբ որ պետքա փախցնել, ասում է վերցրու փախցրու։ Շատ քրիստոնյաներ կան ասում են խնդիրը եկի իրան կուլ են տալի, նստած ասում են ինձ բան չի լինի, Տերը իմ հետ է։ Այ մատ վեր կա շարժվի։ Միգուցե պետք է տեղից շարժվես, միգուցե պետք է գնաս այդտեղից։ Չէ, Տիրոջ պաշտպանության տակ եմ։ Եթե Աստված իր որդուն անգամ փախցրեց Եգիպտոս, որտեղ Եդրոպեին տենց էր պետք, ուրեմն մեկ-մեկ քեզ էլ է պետք շարժվել, հա։ Ու ի՞նչ է տեղ ունենում։ Ասում է երկու տարբերակ կա։ Կամ քարկոծել տամ կամ բաց թողեմ։ Ես բարի մարդ եմ, ավելի լավ է բաց թողեմ։ Աստված գալիս ասում է ես ունեմ երրորդ տարբերակը։ Դա բարի տարբերակը չի, քարկոծող տարբերակը չի, դա իմ տարբերակն է։ Աստծո տարբերակը միշտ ամենալավն է, սիրելիս։ Հա? Հիշի մի բան, տես Աստված ուզում է ընդունես ոչ թե ամենասիրուն տարբերակը, ամենալավ տարբերակը, ամենաապահով տարբերակը, ամենաանշարժ տարբերակը հայերեն ասած։ Աստված միշտ ուզում է որ ընդունես իր տարբերակը, որտեղ իր տարբերակը ամենաճիշտն ու ամենալավն է հենց։ Անկամ եթե քեզ տենց չի թվում, ավելին ասեմ, շատ հաճախ իր տարբերակը այդքան էլ հաճելի չի։ Պատկերացնում եք Մայրամին ինչ ասում։ Ասում է գնա նշանածի տասա հղի եմ։ Ոնց։ Հա, հղի եմ, ոնց։ Չգիտեմ, Սուրբ Հոգին է իջել իմ վրա հղիացել եմ։ Պատկերացնում եք ինչ առաջարկում Աստված Մարիամին, այդքան էլ հաճելի բան չի։ Ոնց գնա ասի այդ մարդը լավ։ Գիտեք, այն մակարդակի չկարացավ ասի, որ մարդը չհավատաց։ Որ մի խելոք մարդը կհավատա։ Եկավ ասես, մարդը ասեց, հա, փաստորեն տենց, հա։ Լավ, հաջողություն քեզ, գնա, էլ չգաս։ Անկամ մարդը չհավատաց իր տարբերակին։ Մայրամը կարար ասեր, չէ՞։ Այ մարդ, էս ինչ էր, էս ինչ օին եկավ գլխիս։ Խայտարակ եղա, հիմա ես ոնց մարդկանց ապացուցեմ ինչա լինում, էս ինչ փորա։ Սիրելիս, երբեք մարդկանց կարծիքներով մի ապրի։ Եթե Տերը հետդ մի գործ է անում, մի տեղ է տանում, մի բանի մեջ է տարել, մի փորձի մարդկանց ինչ որ բան ապացուցես։ Մի փորձի, դու չես ապրում մարդկանց ապացուցելու համար։ Եթե ուզում ես մարդկանց ապացուցես ինչ որ բան, դու այս աշխարհի ամենադժբախտ մարդն ես, գիտես ինչի, որովհետև ամբողջ կյանքդ փորձելու ես ապացուցել, իրանք մեկա չեն ապացուցվելու։ Մեկա չեն ապացուցվելու, որովհետև դու ինչ ուզում ես արա չես կարա մարդուն հաճոյ լինես։ Անուբն անես լավ, ցենը ասելու դուրս չի գալիս, ցենել անես ենը ասելու դուրս չի գալիս։ Մարդը միշտ դժգոհ է, դրա համար փորձի հաճելի լինես Աստծուն, Տերը ամեն ինչ կհարթացնի։ Ու հիմա տեսեք, Հիսուսը եկավ, ծնվեց, ծառայեց, խաչվեց իմ ու քո մեղքերի համար, երրորդ օրը հարություն առավ ու գնաց հոր կողքը նստեց։ Բայց մի հատ վատ բայց կա, ինչի մասին այսօր ուզում եմ խոսամ։ Այսօր ուզում եմ խոսեմ հենց Մայրամի մասին։ Վերնագիրը այսօրվա խոսքի տենց եմ գրել. Կույս Մայրամի լեգենդը։ Այսօր խոսել եմ Սուրբ Մայրամ Աստվածածնի մասին մի քիչ, որովհետև ծնունդից արդեն մենք ամեն ինչ ասեցինք։ Գիտեք բայցը ինչու՞մ էր։ Տեսեք, մարդը ինքը սիրում է մարդկանց Աստվածածնի, իր համար Աստվածներ հորինի։ Ու Մայրամ Աստվածածինը բացառություն չէր։ Մարդը միշտ փորձում է ինքը իրանով ստեղծագործի։ Հիսուսը խաչվեց, հարություն առավ, մեզ փրկեց, գնաց, ամեն ինչ լավ էր։ Մայրամը մեծացավ, ծերացավ, լիքը երեխեք ունեցավ Հիսուսի ժամանակ, լիքը երեխեք ունեցավ, մենք դրա մասին խոսանք։ Գնաց, մահացավ։ Հիմա Հիսուսի մոտ վայելում է երկինքը, բայց մարդիկ որոշեցին Մայրամին Աստվածածնեն։ Մարդիկ որոշեցին Մայրամին առանձնացնեն, իրանց համար Աստված սարքեն։ Ու այսօր ցավոք խայտարակ իրավիճակ է։ Քրիստոնեության մեծ մասը պաշտում է Մայրամին։ Ես այսօր մի քանի բան եմ ուզում, մի քանի խնդիր, որ քրիստոնեությունը այսօր ունի Սուրբ Մայրամի հետ, դրանք, գիտես, մի քանիսը նշել եմ, ուզում եմ խոսամ մի քիչ դրա մասին։
Առաջինը ասում են, որ Մարիամը կույս է մնացել մինչև վերջ, երկրորդը աղոթում են իրան, երրորդն էլ ասում են ինքը միջնորդ է, մեր ու Աստծո մեջ։ Ու ես ուզում եմ սրա մասին խոսամ, նախ առաջինի մասին, ասում են ամուսինը մինչև Հիսուսից հետո էլ երբեք չի մոտեցել իրան։ Ինքը այդպես էլ ամբողջ կյանքը կույս մահացել է։ Գիտեք, հերիքա, ասենց ասեմ, շատ վատ է, շատ դա ոչ միայն անգրագետ է, շատ անկուլտուրական է ուրիշի անկողին մտնելը։ Դա չի կարելի։ Հովսեփն ու Մարիամը օրինական ամուսիններ էին։ Ուղղակի մի տարով Աստված ասեց իրար չմոտենաք։ Դա շատ པարզ գրած է Աստվածաշնչի մեջ, իսկ մարդկությունը քիթը խոթում է ուրիշի անկողինը։ Տեսեք, Մատթեոսի ավետարան առաջի գլխում գրած է այսպես 18 խոսքից։ Հիսուս Քրիստոսի ծնունդը այսպես էր. նրա մայրը Մարիամը նշանված լինելով Հովսեփին դեռ մինչև նրանց իրար մոտ գալը Սուրբ Հոգու ցղիացած գտնվեց։ Մինչև իրար մոտ գալը, մինչև այդ, հետո իրար մոտ եկան։ Եվ գիտեք կոնկրետ գրած է երբ իրար մոտ եկան, երբ Մարիամն ու Հիսուսը Հովսեփը ներողություն ամուսնացան կարելի ասել։ Դա գրած է 25 խոսքում նույն գրքի։ Եվ չգիտեր նրան, գրած է Հովսեփը, չգիտեր իր կնոջը, մինչև որ նա իր անդրանիկ որդին ծնեց եւ նրա անունը կոչեց Հիսուս։ Մինչև Հիսուսի ծնվելը Հովսեփը չէր մոտեցել իր կնոջը, բայց Հիսուսի ծնունդից հետո նրանք օրինական ամուսիններ են։ Եվ նորմալ չի, որ մարդիկ մտնում են ուրիշի անկողին։ Յանի Մարիամի արձաններն են նկարել կամ արձաններն են սարքել, գնում են ոտերին են ձեռ տալի այդ արձանի։ Մարդկությունը հասել է հիմարության գագաթնակետին։ Ամեն ինչ անում են, որ Աստծո դուրը չգա։ Ամեն ինչ անում են։ Ուզում են անպայման, գիտեք, ոնց որ Աստծո առաջարկը մի քիչ լինի։ Ուզում են անպայման ինչ-որ մի բան խցկեն իրանց մտածածով Աստծո ասածի մեջ։ Այստեղ ինքան պարզ է գրած է չիմացավ իրան մինչև որ, հետո շարունակում ասում է իր անդրանիկ երեխան ծնեց։ Գիտեք ինչ է նշանակում անդրանիկ։ Նշանակում է ուներ երկրորդը, երրորդը, չորրորդը, անդրանիկը սա էր։ Հա? Մարիամի անդրանիկ երեխան Հիսուսն էր։ Եթե Աստծո կողմից ենք խոսում Հիսուսի մասին, չի գրած Հիսուսը Աստծո անդրանիկ զավակն է, գրած է միածին։ Միածին էլ չունի։ Միածին որդին է, բայց Մարիամի մասով գրած է չիմացավ իրան մինչև որ իր անդրանիկ որդին ծնեց։ Հիսուսը Աստծո միածին զավակն է, Մարիամի անդրանիկ զավակն է։ Սա պետք չի խառնել, պետք չի իրար հետ համեմատել ու պետք չի լեգենդ սարքել մի բանից, որը որ իրականում հեքիաթ է։ Մենք ունենք Աստված, դա մեզ բավական է, պետք չի մեզ Աստվածներ հորինենք մեր համար սիրելիս։ Այսօր քրիստոնեությունը մեծ խնդրի մեջ է։ Իր համար Աստվածներ է հորինել։ Գույս Մարիամի լեգենդը։ Հետո խնդիրը հաջորդ աղոթում են իրան։ Աղոթում են Մարիամին։ Տարբեր եկեղեցիներ աղոթում են Մարիամին։ Աղոթել կարելի է միայն եւ միմիայն կենթանի Աստծուն։ Մենակ Հիսուս Քրիստոսին մեր հոր որդուն ու Սուրբ Հոգուն։ Չկա ուրիշ մեկը, ում կարելի է աղոթել սիրելիս։ Դա խայտարակություն է արդեն։ Դա գիտես ինչա, դա նշանակում է մարդուն հավասարացնես Աստծո հետ։ Իսկ Աստծո ստանդարտներով դա սրբապղծություն է։ Հովհաննես 19:26։ Տեսեք, Աստված ոնց է խոսում Մարիամ Աստվածածնի Սուրբ Մարիամի մասին։ Մեր Սուրբ շատ սիրելի Մարիամ, ես Մարիամին դեմ չեմ, Մարիամը Սուրբ, օրհնված քույր է, երանելի, բայց ոչ երբեք պաշտամունքի առարկա։ Տեսեք Հիսուսը ինչ է ասում իր մոր մասին։ Հովհաննես 19:26։ Հիսուսն էլ տեսնելով իր մորը, այն աշակերտին, որ սիրում էր, որ մոտիկ կանգնած էր, իր մորը ասեց. «Ով կին, ահա քո որդին»։ Հետո ասեց աշակերտին. «Ահա քո մայրը»։ Եվ այն ժամանակ այն աշակերտը իր մոտ առավ նրան։ Գիտեք ինչ է նշանակում նայես քո մորը ու ասես ով կին, ահա քո որդին։ Մինչև ծառայությունը Հիսուսը Մարիամին մամա էր ասում։ Բայց երբ որ ջուրը գինի էր դարձնում, ասեց ով կին, ինչ ես ուզում ինձանից։ Երբ որ խաչվում էր, ասեց ով կին, արի։ Ես քեզ շատ սիրում եմ, դու իմ մայրն ես եղել, բայց եկել է ժամանակը մարդկության համար կդրեմ իմ ու քո կապը, որ հանգարտ չաստվածացնեն։ Ասեց ով կին։ Կին։ Գիտես ինչ է նշանակում ով կին։ Դու սովորական մարդ ես։ Ուրիշ ոչի բան։ Ով կին, ահա քո զավակը, որ սրանից դու ոչ մեկ չասի։ Մարիամը Աստծո մաման է։ Աշխարհի ամենահիմար արտահայտություններից մեկը, Մարիամը Աստծո մաման, Աստված մամա չունի։ Մարիամը կրել է Հիսուսին իր մեջ։ Մարիամը Աստվածածին է, բայց երբեք ինքը Աստծո մաման չի։
Մենք այնքան չենք կարողանում հասկանանք Աստծո էությունը, բնությունը, իր գործունեությունը, որ մարդկային տուպիկի մեջ ենք ընկնում։ Եթե Աստծո մամանա, ուրեմն ինքն էլ Աստված, ուրեմն աղոթենք իրան։ Այս վիճակն է այսօր աշխարհում։ Աստված մամա չունի, սիրելիս։ Միածին որդին, հոր, միածին զավակը, մամա չկա այնտեղ։ Ամեն։ Ղուկասի ավետարան 8:20-21 մի քանի տեղ եմ ուզում այսօր խոսամ, որ մենք, գիտես ինչ, մենք հասկանանք ինչ Հիսուս ունենք, էլ չընկնենք մեր համար թազա բաներ ման գալու։ Սա ամբողջ մենակ հայ ազգին չի վերաբերում, ամբողջ քրիստոնյա աշխարհին է վերաբերվում, սիրելիս։ Ղուկասի ավետարան 8:20-21 Նրան իմաց արեցին եւ ասեցին. Մայրդ եւ եղբայրները դուրսը կանգնած ուզում են քեզ տեսնել։ Նա էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Իմ մայրը եւ իմ եղբայրները նրանք են, որ Աստծո խոսքը լսում են եւ անում։ Լավ է, չի ասում։ Եկել են ասում են մամա ու աղբերները դուրսն են, ասում իմ մաման ու աղբերները նրանք են, ովքեր իմ խոսքը լսում անում են։ Հասկանում եք, ամբողջ Աստվածաշնչի մեջ Հիսուսը կամած հեռացնում է Մարիամի հասկացությունը իրանից, ոչ թե որ մորը չէր սիրում, շատ էր սիրում, անգամ խաչի վրա վերջի րոպեին հոգ տարավ իր մասին, ասեց հեսա քո զավակը, որ մեկը իրան տիրություն անի, սենց մեր բարերով ասած։ Ինքը շատ էր սիրում, բայց իմանալով մարդկությունը ինչի է ընդունակ ուրա գնում, ամեն ինչ անում էր, որ այդ կապը կտրեր։ Մի ուրիշ տեղ կարդամ, Ղուկաս 11:27, երբ որ նա խոսում էր այս ժողովրդի միջից մի կին ձայն բարձրացրեց ու ասեց. Երանի այն որովայնին, որ քեզ կրել է, եւ այն ստինքներին, որ քեզ սնել են։ Երանի մորդ, ասեց մեկը։ Լոգիկայից ելնելով պետք է Հիսուս ասեր, այո, երանի մորս։ Գիտեք ինչ ասում։ Նա էլ ասեց. Երանի նրանց, որ Աստծո խոսքը լսում են եւ նրան պահում։ Երանի նրանց, ով իմ կամքը կատարում է։ Այ իրանք են երանելի։ Իհարկե Մարիամն էլ է երանելի, որովհետեւ Աստծո խոսքը լսեց ու կատարեց։ Աստված ասեց երեխա կունենաս, անունը Հիսուս կդնես, կատարեց, պահեց մինչև ծառայության բաստողի տղուն։ Մարիամն էլ է երանելի, սիրելիս, հա, բայց երբեք պետք չի Մարիամին աստվածացնել։ Եթե դու գնաս Լիբանան, գլուխդ կբռնես, կփախնես, սիրելիս։ Լիբանանը ինքը գիտեք, կիսա կաթոլիկ, կիսա մուսուլմանական երկիր է։ Երկիրը պրեզիդենտը քրիստոնյա է, վարչապետը միշտ մուսուլման, կիսել են պաշտոնները, կեսը մուսուլման են, կեսը կաթոլիկ արաբներ են մեծ մասը։ Ամեն, երբ որ դու գնաս Բեյրութ, գլուխդ կբռնես, սիրելիս։ Ամեն փողոցի խաչմերուկի անկյունում գիտեք ինչա դրած։ Մի հատ sense ապակուց բանա հավաքած, մեջը Մարիամի արձանն է յանիմ, կողքը մոմ, ու մարդիկ գալիս են ամեն խաչմերուկի վրա Մարիամը պաշտություն է։ Մեծ արձանները շարած, այն Մարիամ չէ, մի հատ նայում ես, մի հատ վախենում ես դեմքին նայում ես։ Ես իմ հին իրանց կուրքերից մեկին աստարով նավա բերել են դերել, ասում են Մարիամն է։ Ամեն բանին նայում ես, իրոք վախենում ես։ Ոչ թե սերա գալի մեջդ, ոչ թե բան, ասում ես, էս ինչ են անում։ Ամեն փողոցի ծերը Մարիամ են պաշտում։ Ու ցավոք սրտի էդի մենակ Լիբանանում չի, Եվրոպայում էլ է նույնը։ Ինչի՞ չէ, մեր երկրներում էլ է լիքը այդ փաստը արձանագրվում։ Պատկերացնում ես մարդը ամբողջ կյանքը Մարիամին աղոթի։ Ես քեզ իրական բան եմ ասում, մարդիկ ովքեր Մարիամին աղոթում են, գովամս քեզ Սուրբ Տիրամեր, հա։ Ովքեր աղոթում են, գնալու են երկինք մի օր։ Մարիամին հանդիպեն, ասի ես քեզ չեմ ճանաչում։ Պատկերացնում ես մարդը ամբողջ կյանքը Մարիամին աղոթել է, հասել է երկինք։ Գնում է հասնում է երկինք, Մարիամն ասում է ես քեզ չեմ ճանաչում։ Ոնց այդքան քեզ աղոթել եմ։ Ասում է եղբայր, ես այստեղ Քրիստոսի ներկայության մեջ եմ։ Ինչի՞ ես մտածում, որ ես վայելքը պետք է թողեմ, ականջս պետք է դնեմ քո աղոթքին։ Ես ի՞նչ գործ ունեմ քո աղոթքին։ Աղոթքը Տիրոջն է։ Ինչի՞ պիտի Մարիամը երկինքը թողի, ինչ որ մեկի դառը աղոթքը լսի։ Մարիամը ամենուր չի, օրական 1 միլիոն մարդ միանգամից աղոթում է իրան։ Բոլորին ոնց լսի այդ Մարիամը։ Այդ կինը վայելում է երկինքը իմը, հասկանում եք, Սուրբ Մարիամը վայելում է Սուրբ երկինքը։ Թողեք հանգիստ իրան։ Ինչ եք ուզում, մեկը չի լսում։ Երկնքից քեզ մենակ Հայր Որդի Սուրբ Հոգին է լսում։ Մեկ էլ հրեշտակներն են լսում, կատարում հոր ասածը քո համար։ Մարիամը հաստատ չի լսում, Սուրբ Հովանեսը չի լսում, Սուրբ Բարթողոմեոսը, Մատթեոսը եւ մնացած բոլոր սրբերը քեզ երկնքից չեն լսում։ Հանգիստ թող իրանց սիրելիս, հա։
Երբեք չմտածես, որ Սուրբ Սարգիսը գալու է քո սիրածի անունը տա։ Սուրբ Սարգիսը այնտեղ իր, եթե Սուրբ է, եթե գնացել երկինք, վայելում է երկինքը։ Սիրածիդ անունը դու որոշի, գնա առաջարկություն արա, հերիքա ուրիշի վրա ուից դնես։ Լավ։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Հետո ասում են մանը Մայրամը միջնորդ է մեր մեջ։ Ընդհանրապես կաթոլիկների մոտ գիտեք ոնց է ընդունված։ Մայրամը համարվում է Հիսուսի հետ համամիջնորդ։ Պատկերացնում եք ուր են հասել արդեն։ Մայրամն ու Հիսուսը իրար հետ են բարեխոսում հորը մեր աղոթքներին։ Չեն ուզում Մայրամը հանգստանա երկնքում, չգիտես խի ուզում են անպայման իրան աշխատացնեն։ Թողեք թող հանգիստ մնա այդ կինը։ Այդ կինը իր երկրի վրա երկրի առաքելությունը արել է, ինքը երկնքում առաքելություն չունի։ Մայրամը երկնքում ոչ մի առաքելություն չունի, բացի երկինքը վայելելուց սիրելիս։ Ամեն միակ առաքելությունը Մայրամի այսօր հաղթանակած երկինքա գնաց է երկինքն է վայելում, թողեք թող վայելի։ Պատկերացնում եք ամեն րոպե հրեշտակա մոտենում ցուցակով 7,415,512 հոգի։ Մայրամ էլի քեզ են աղոթե, ինչ անենք։ Ասում եմ ինձ ինչ Հիսուսին ասեք։ Ինչ, ես ինչ գործ ունեմ աղոթքի հետ, ես Աստված չեմ աղոթքի պատասխանեմ։ Միջնորդա։ Եբրայեցիս 12:24-ում գիտեք ինչ ա գրած։ Նոր ուխտի միջնորդ Հիսուսը ու նրա արյան սրսկմանը, որ ավելի է խոսում, քան Աբելի արյունը։ Չկա ուրիշ միջնորդ։ Նոր ուխտի միջնորդը մենակ Հիսուս Քրիստոսն է։ Չկա, ուղղակի ուրիշ միջնորդ չկա։ Միջնորդ, տեսեք, Մայրամը ինքը միջնորդի կարիք ուներ։ Եթե Հիսուսը չխաչվեր, հարություն չառներ Մայրամին, ով էր փրկելու։ Ինքը փրկության կարիք ուներ։ Ինքը միջնորդի կարիք ուներ հոր առաջ։ Պատկերացնում եք, հա։ Ինքը հիմա երկինքը վայելում է, փրկվել է, չգիտես խի բոլորը մտածում են, որ ականջադրած իրանց է լսում, թե ինչ աղոթեն։ Եբրայեցիս 9:16 Եվ դրա համար նա նոր ուխտի միջնորդն է, քանի որ իր մահը առաջին ուխտի ժամանակ գործած հանցանքների քավության համար եղավ, որպեսզի կանչվածները հավիտենական ժառանգության խոստումը ստանան։ Պարզ ասում է, Հիսուսը նոր ուխտի միջնորդն է, ուրիշ միջնորդ չկա։ Ինչի համար, որ մարդիկ գործած հանցանքների քավությունը ստանան։ Որ բոլորը ով հավատում է Հիսուսին քավություն ստանա։ Հիմա հարց եմ ուզում տամ, Մայրամը մեղ գործել է, թե չէ։ Իհարկե գործել է։ Աշխարհում չկա մեկը, որ մեղ գործած չլինի, մենակ Հիսուսն է անարատ։ Հիմա մի մտածեք, այս ինչ ասում, մարդա ոնց լինի, մի օր կարող է սուտ խոսացած լինի, մի օր միտեղ մի բան ավել գոռացած լինի երեխու վրա, միտեղ մարդու վրա մի երկու բան ավել ասի, ես չգիտեմ։ Բայց մարդա, որը որ փրկվելու կարիք ունի։ Եթե մեղ կա գործը, ուրեմն մեղավոր է։ Եթե մեղավոր է, ուրեմն փրկվել է պետք։ Ով է փրկում մենակ Հիսուսը։ Էլի եկանք հասանք, ասում է, գործած հանցանքների քավության համար նոր ուխտի մի հատ միջնորդ ունի, հա, Եբրայեցիների հեղինակն ասում է։ Չի կարելի սիրելիս աղոթել մեկին, ով ինքը փրկության կարիք ունի։ Փրկի ինձ, մեկը ինձ փրկի։ Չես կարող աղոթես մեկին, ով փրկության կարիք ունի։ Այն լսել եք, որ մեկը գալիս է բժիշկի մոտ, ասում է, բժիշկը լավ ոտս, ասում է, բա հələ իմը։ Ես էլ եմ մարդ, ես էլ եմ բժշկության կարիք ունեմ, բա հələ իմը նայի։ Հա, մարդիկ մտածում են բժիշկները իդեալական չէ, ոչ մի հիվանդություն չունեն, ոնց որ հովիվները։ Հա, մարդիկ մտածում են, որ գալիս է քո մոտ աղոթում ես բժշկում, մտածում է դու իդեալական առողջ ես։ Չէ, ես էլ եմ մարդ ման գալի մեկը աղոթի իմ համար։ Հավատքով մեկը աղոթի, ինքը ես էլ իմ հիվանդություններից բժշկվեմ։ Գիտես ինչքան է եղել, ձեռքերս այդ COVID-ից հետո քայքայվել է մի քիչ։ Այնքան է եղել ձեռս դնեմ ես աղոթեմ հիվանդի համար, վկայություններ ունեն, քաղցկեղից են բժշկվել, էպիլեպսիայից են բժշկվել, տարբեր անունները չեմ ուզում տամ, հազար հիվանդությունից բժշկվել են։ Մի օր նայեցի, ասի Տեր Աստված, չես տենում այս ձեռները։ Այս ձեռների միջոցով բժշկությունը ուղարկում ես, բայց երբ ես բժշկելու։ Մենք էլ ենք մարդ, հա։ Մայրամն էլ իմ ու քո նման մարդ էր։ Ինչի ես մտածում, որ Մայրամը հատուկ ստատուս ունի երկնքում։ Երկնքում չկա հատուկ ստատուս, կա միակ ստատուս՝ Տեր Աստված ու իր ժողովուրդ։ Տարբեր տեղեր կարան նստեն, բայց ստատուսը մեկն է։ Տեր Աստված ու իր ժողովուրդ։ Չկա ուրիշ ստատուս։
Գիտես, կարևոր բան ասեմ քեզ, գրքի մեջ, Աստվածաշնչի մեջ ոչ մի տեղ, ոչ Հիսուսը, ոչ առաքյալները, ոչ մի բառով Մարիամի մասին, իր ստատուսի մասին չեն խոսում։ Ոչ մի ձևով չեն անդրադառնում, որպես ինչ որ մի անհատի, որին ինչ որ ձևով պետք է ավելի շատ ուշադրություն դարձնես։ Միակ ուշադրությունը, որ կարաս դարձնես Մարիամին, ոնց որ ինքը մարգարեացավ, ասեց այսուհետև ինձ երանելու են բոլոր ազգերը։ Միակ ուշադրությունը, որ կարաս դարձնես, ասես Երանի, եթե քույրիկ ես, ասես Երանի Մարիամին Հիսուսին ա կրե իր մեջ։ Ավելին չկա։ Բայց որ նայում ես ինչ աղոթքներ ա գրվում Մարիամի անունին, ինչեր ա արվում, ասում ես, այս աշխարհը ուր ա գնում։ Աստծուն թողած ստեղծվածին են պաշտում։ Ես կխնդեմ մեր փառաբանությունը, այսօր շատ չեմ խոսելու, մենք հաղորդություն էլ ունենք։ Գիտես, երբեք Հիսուսը չասեց. Ինչ խնդրեք ինձանից, իմ ու մորս անունով կտամ ձեզ։ Երբեք տես բան չի ասել։ Ոչ մի ձևով ինքը ուշադրություն չէր դարձնում, հա, Մարիամին։ Կամ ասենք Սուրբ Հովանեսի անունով։ Այս Սուրբ Հովանեսի անունով ինչ խնդրեք կտամ ձեզ։ Գիտեք, Մարիամն էր Սուրբ Հովանեսն էլ ճանապարհ էին պատրաստում, որ Հիսուսը գար խաչվեր։ Հովանեսը ինքը փրկության կարիք ուներ։ Այնքան էր վախից խառնվե իրար, փրկությունը արդեն կորցնում էր։ Հովանես Մկրտիչը։ Արդեն կասկածում էր Հիսուսի վրա, որ ինքը գիտեր Հիսուսն է, հորից ձեն էր լսե, բայց մարդ է ինքը։ Փրկությունը կորցնում էր արդեն։ Մի եսքան էր մնացել գլխատեին, կասկածելով Հիսուսի վրա։ Հիսուսին կասկածելով գլխատված մարդը փրկություն չունի։ Մարդ ուղարկեց ասես մի հատ գնացեք ճշտեք ինքնա թե չէ, Հիսուս ասեց գնացեք նշանները ցույց տվեք։ Նշանները ցույց տվեք, ասեք որ բժշկություններ, նշաններ, հրաշքներ, հանկարծ չկասկածի, որ կասկածելով գլխատվես կարողա չկա երկինք։ Դրա համար էլ ասեց երկնքի արքայության ամենափոքրը ավելի մեծ է, քան թե այսօրվա կասկածող Հովանես Մկրտիչը։ Ավելի մեծ է, քան թե Հովանես Մկրտիչը, որը որ երկրի վրա ծնվածներից ամենամեծն է իր ասելով։ Բայց երբ որ ընկնում ես կասկածի մեջ, մարդ ես, չէ՞, ամենամեծն էր, բայց ընկերել կասկածների մեջ, որովհետև մարդը ունի խնդիր, գայթակղության, փորձության, նույնը անցնում էր Մարիամը։ Մի օր եկել էր Հիսուսի հետևից, մտածում էր գժվել է։ Բա դրա համար չպիտի ապաշխարեր։ Բա ով ներեր իրան այդ մեղքը։ Իհարկե էլի Հիսուսը։ Այսօր մենք երեխեքը երգում էին, արդյոք գիտեիր Մարիամ, որ քո որդին քեզ փրկելու է։ Դա իրականություն է։ Մարիամն էլ փրկության կարիք ուներ, Հովանես Մկրտիչն էլ փրկության կարիք ուներ։ Մի անգամ հեսա մի երկու տեղ էլ կարդա մենք հաղորդություն կընդունենք։ Այս վերջերս օդանավակայանում գնացել էի մի քաղաք, տաքսի վերցրեցի օդանավակայանից, մուսուլման էր։ Նստած զրուցում ենք, դե հանգիստ չեմ կարա, չէ՞ նստեմ, 30-40 րոպե պիտի գնայինք, բզբզում եմ։ Ասում եմ, հավե, նենց հաճելի զրույց գնաց, ասեմ, կասես ում ես աղոթում դու։ Ասում եմ, դե Մուհամեդին։ Ասում եմ, լսի, կներես մի հարց տամ, էլի։ Մուհամեդը մահացել է, ասում եմ, հա։ Գերեզմանը կա, ասում եմ, հա։ Ասում եմ, հրաշքներ, բան չի արել, չէ, ասենք, չկա, ինքը երկնքում չի ասել, չէ, գալու եմ, հաջողություն արել գնացել, ասում եմ, հա։ Ասում եմ, ձեր Ղուրանի մեջ ես գիտեմ, էլի գրած է, որ Հիսուսը մարգարե է, որ Հիսուսը հրաշքներ է արել, որ ինքը չի մահացել, ինքը հափշտակվել է իրանց ասելով։ Կենթանի է, չէ, ասում եմ, հա։ Ասում եմ, գալու է, չէ, ասում եմ, հա։ Ասում եմ, մի հատ հարց կարամ ես քեզ տամ։ Ասում եմ, դուք մուսուլմաններ եք ընկել եք այն թակարդը, ինչ որ ընկել է քրիստոնեության մեծ մասը։ Բոլորը մի թակարդի մեջ են, խաբար եք, տեղյակ եք դրանից։ Ասում եմ, մի հատ հարց կարելի է տալ։ Ասում եմ, դու քո բերնով ասում ես, որ Հիսուսը կենթանի է։ Լավ, կենթանի մեկին թողած, ո՞նց ես մեռած մեկին աղոթում, որ չի կարա քեզ լսի։ Ասում եմ, այսօր քրիստոնեությունը նույն թակարդի մեջ ասում եմ, դուք էլ շատ քրիստոնյաներ էլ Մուհամեդին եք աղոթում, Մարիամին եք աղոթում, Հովանեսին, Սարգեսին, Մատրոնային, Մուտրոնային, ում պատահի աղոթում են, ասեմ դրանք բոլորը, այդ տողն եմ ասում։ Ասեմ եղբայր իրանք բոլորը քո Մուհամեդն էլ քո ասածով տեղն էլ գիրես որտեղա։ Բոլորի ոսկորներ ասեմ այսօր հողի մեջ փտում են, ճիշտ է։ Ասում հա։
Մարիամի ոսկորները ինչ որտեղ հիմա փտում են, սիրելիս, ես քեզ իրականություն եմ ասում։ Սուրբ Հովանեսի ոսկորները ինչ որտեղ փտում են, որտեղ իրանք մարդ էին, եկան այս աշխարհ, ամեն մեկը իր սուրբ գործը արեց, որոշներն էր իրանք սխալ գործը, բայց ամեն մեկը իր գործը արել այս աշխարհից գնացել է։ Իրանք բոլորը մարդիկ են, որ փրկության կարիք ունեն, ասեմ դու կենթանուն թողած ինչի՞ ես մեռերին աղոթում, եղբայր։ Խառնվեց իրար այս մարդը։ Նոր տեղ հասավ։ Բայց գիտես ինչ, հա մուսուլմանը հասկացանք, չգիտի Հիսուսին, շատ բան չեն, բա որ քրիստոնյաներն են այդ անում։ Կենթանի Աստծուն թողած կապել են փտող ոսկորներից, սիրելիս, կներես, որ սենց եմ ասում։ Հələ ավելին ասեմ, անուններ են դնում, այս ինչի սուրբ մասունքները գնում են նրա ոսկորների մոտ են աղոթում։ Հրեշտակապետը հատուկ իջավ երգիր, հատուկ իջավ, կարդա Աստվածաշունչը։ Իջավ սատանայի հետ կռիվ էր անում, որ հանկարծ Մովսեսի դիակը չգտնեն հրեաները, որ գտնեին սկսելու են պաշտելը։ Հատուկ իջավ, որ հանկարծ ոսկորի վրա չաղոթեն մարդիկ, կռիվ էր անում, Մովսեսի մարմնի համար սատանայի հետ կռիվ էր անում։ Սատանան տեսավ Մովսեսով չկարացավ, ընկել է քրիստոնեության ջանը։ Ինչքան ոսկոր կա, հանելատալի ասում աղոթեք, սուրբ մասուն կա։ Աստվածաշունչը ընդհանրապես ասում է ոսկորներին մի կբիտ, կպար անմաքուր ես դաժե։ Անմաքուրը ասում, երբ որ մոտենում ես ոսկորին։ Իսկ մենք մասունք ենք պաշտում արդեն։ Երկնքի երկրի արարիչին թողած մասունք ենք պաշտում։ Խայտարակություն է։ Քրիստոնեությունը այսօր լրիվ իրան կորցրել է։ Լրիվ ամեն ինչ անում է, որ էլ ինչով Աստծուն զզվացնեմ։ Էլ ինչ անեմ, որ Աստծո դուրը չգա։ Էլ ինչ անեմ, որ Աստված նայի ու ասի յախք, երբ հախելքի գալու։ Ու շարունակում են ու ստեղծագործում են, ասենք սրբերը քիչ են, հիմա մատրոնաներ են հորինել, կուրքեր են իրանց համար սարքել։ Կամաց տարբեր ձևով ստեղծագործում են։ Այդտեղ եմ ուզում կարդամ Երկրորդ առաջ Տիմոթեոս 2:5 Քանի որ կա մեկ Աստված եւ մեկ միջնորդ, Աստծո եւ մարդկանց միջև, Հիսուս Քրիստոս մարդը։ Չկա ուրիշը։ Չկա։ Քրքրի ամբողջ Աստվածաշունչը չկա ուրիշ միջնորդ։ Պետք չի միջնորդ հորինել։ Հիսուսը ինչ ասում իր մասին։ Հովանես 14 6-րդ խոսքը։ Հիսուսը նրանց ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք հայերեն նշանակում է ոչ մեկը։ Ոչ ոք չի գալի հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Չի գրած, եթե ոչ ինձանով եւ Մայրամ Աստվածածնով։ Հովանես Մկրտիչով, Սուրբ Բարտեղոմեոս եւ Թադևոսով։ Չկա ուրիշ ճանապարհ։ Ես դեմ չեմ սրբերին, իրանք Աստծո կամքի մեջ գնացել են առաջ, հաղթանակներ ունեցել, տանջվել են, խաչվել են, մահացել են Տիրոջ համար։ Հիմա էլ երկինքն են վայելում, հանգիստ թողեք իրանք։ Թողեք թող վայելեն իրանք երկինքը։ Մի խառնվեք այդ մարդկանց գործերին։ Ուրիշի Մայրամի ու Հովսեփի անձանական ընտանիքի մեջ մի մտեք։ Թողեք թող այդ մարդիկ իրանք երկինքը վայելեն։ Ես եմ ճանապարհը։ Չկա ուրիշը։ Ես խնդրել եմ ոտքի կանգնես։ Հիսուսը նրանց ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Ուրիշ մեկը չկա։ Ոչ ոք չի գալի հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Եթե Հիսուսն է ճանապարհը, մենք պիտի ընտրենք այդ ճանապարհը։ Մեզ պետք չի, գիտես, նորմալ չի լինի քո ֆիզիոլոգիական հոր մոտ գնալուց, ուզում ես իրան մի բան ասես, զանգեց մորքուրի տղու հորքուրի աղջկան, ասես լսի մի բան խնդրեմ, էլի ես քեզ մի բան ասեմ կփոխանցես պապայիս։ Գիտես հայրդ ինչ ասելու, այ բալա ես կողքդ, ինչի ես մեր մեջ միջնորդ մտցնում, չկա միջնորդ։ Երկինքը բաց է, ես քո համար միջնորդ չեմ աղոթելու, ես չեմ կարա հանդիսանամ մեկիդ համար միջնորդ։ Չկա ուրիշ միջնորդ, մենակ Հիսուսն է։ Գիտես դարերի ընթացքում եկեղեցիները միշտ միջնորդ են մանեկել։ Պիտի մեր միջոցով գաս, մենք աղոթենք։
Նույնը մուսուլմանների մոտ է, միջնորդ են ման գալիս։ Չկա ուրիշ միջնորդ։ Մի հատ է կենթանի, դա Հիսուսն է։ Ուրիշ միջնորդ չկա։ Հոր մոտ մենակ Հիսուսն է։ Ամեն։ Ամեն։ Ու հիմա ես այսօր կարևոր խոսք եմ ուզում ասեմ, մինչև մենք հաղորդություն կընդունենք։ Քո ու Աստծու մեջ մի հատ միջնորդ կա, Հիսուս Քրիստոսը։ Ու եթե դու այսօր առաջի անգամ ես սիրելիս այսօր, ես քեզ կոչ ունեմ, ես խնդրելու եմ, որ դու, եթե առաջի անգամ ես նախ պարզի ձեռքդ ողջունեն քեզ, եթե այսօր առաջի անգամ ես եկել, Տեր օրհնի ձեզ բոլորիդ, Տեր օրհնի բոլորիդ։ Ես խնդրելու եմ, եթե դու առաջի անգամ ես, արի առաջ, մենք միասին աղոթելու ենք միակ միջնորդին Հիսուս Քրիստոսին, որ ինքը վերցնի իր ձեռքերի մեջ քո կյանքը։ Արեք, եկեք ծափարենք իրանց։ Այսպես կանգնեք, այդտեղ կանգնեք, դիմացը այսպես կանգնեք, այսպես դիմացը կանգնեք։ Կանգնեք դիմացը։ Տեր օրհնի ձեզ, արի բարձր ծափարենք իրանց։ Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ։ Տեր օրհնի ձեզ։ Մենք դեռ կծափարենք, որովհետև մարդիկ գալիս են։ Աստված օրհնի բոլորիդ, Աստված օրհնի ամեն մեկից սիրելիներս։ Աստված օրհնի ձեզ, սիրելիս։ Չկա ուրիշ մեկը, մենակ Հիսուսն է։ Չկա ուրիշ միջնորդ։ Միակ բանը, որ ես անելու եմ այսօր, քեզ օգնելու եմ մի հատ աղոթք անես։ Հիսուսի հետ մտերմության աղոթք անես։ Դրանից հետո հիշի մի բան, ուրիշ միջնորդ չկա, չգաս ինձ ասես Հովիվ ջան, մի հատ կաղոթես իմ համար, ես չգիտեմ ոնց աղոթեմ իրան։ Ամենալավ աղոթքը գիտես որն է, որ մտնում ես սենյակը դուռդ փակում ես ու խոսում ես։ Սրտից սիրտ, հա քո պապան է, քո հայրն է։ Քո հայրն է սիրելիս, չկա միջնորդ քո ու քո հոր մեջ։ Երբեք, հա, երբեք ոչ մեկին մի խցկի տեղ։ Այսօր ես ուղղակի ստեղ կանգնած եմ, որ քեզ օգնեմ առաջի աղոթք անես։ Դրանից հետո ամեն անգամ, երբ որ կմտնես սենյակը դուռդ կփակես, հայրը երկնքում լսում է քեզ։ Հիսուսն ասում է, ծածուկ տեղը կաղոթես, ես հայտնի քեզ կպատասխանեմ։ Ամեն։ Հիմա ես ուզում եմ, որ մենք իր հետ մի աղոթք անենք։ Այստեղ ես նայում եմ, չգիտեմ, միգուցե 50-100 հոգի մարդ եք, հաշվել լավ չեմ կարա հիմա արագ, բայց ուզում եմ մի հատ աղոթք անենք իրար հետ։ Ուզում եմ փակենք բոլորս մեր աչքերը ու իրար հետ կրկնենք։ Ուղղակի կրկնի իմ հետ, ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար։ Ես հիմա ներողություն եմ խնդրում, իմ արած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ների ինձ, մաքրի ինձ և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն։ Աստված օրհնի ձեզ։ Մենք հիմա պիտի հաղորդություն ընդունենք, բայց ուզում եմ դալիճ պարզես ձեռքերդ, աղոթենք օրհնենք իրանց նոր լավ։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր քույր եղբայրներին, խնդրում ենք քո երկնային օրհնությունը իջացնես իրանց կյանքի վրա, քանդես սատանայի բոլոր ծրագրերը իրանց կյանքերից, լցնես իրանց խաղաղությունով, ուրախությունով, բժշկությունով, օրհնությունով ու հրաշքներով։ Հիսուսի անունով մենք արգելում ենք ամեն չար խոսք, ամեն սխալ հռչակում ձեր կյանքից, ու հռչակում ենք երկնայինը ձեր կյանքում, Տիրոջ զորությունը ձեր կյանքում, օրհնված Աստծով լցված հրաշքների տարի։ Հիսուսի անունով, ամեն։ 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 Փառք Տիրոջը սիրելիներս, փառք ամենակարող Աստծուն, Աստված օրհնի ձեզ, շնորհավորում եմ ձեզ։ Աստվածաշունչը ասում է, երբ որ մեկը ես աղոթք անում է, երկնքում հրեշտակները ուրախությունից պար են գալիս։ Ես չգիտեմ, մեր ծառայողները կհասցնեն այդքան կտակարան բաժանեն։ Բաժանեք, ով որ չունի կտակարան բաժանեք, հետո մենք կանցնենք հաղորդության խոսքին։ Մեր եկեղեցու դռները
Մեր սրտերը բացա ձեր համար։ Ամեն շաբաթ ժամը 2-ին բոլորից սիրով սպասում ենք սիրելիներս։ Հիմա քանի եկեք ծափահարենք Տիրոջը, չի մի գնացեք, դուք մնացեք։ Քանի դեռ բաժանում են, ես կանցնեմ հաղորդությանը։ Փառք Տիրոջը։ Փառք ամենակարող Աստծուն։ Մենք այսօր խոսեցինք Հիսուսի ծնունդի մասին սիրելիներս, բայց մի անգամ եւս կասեմ, որ Հիսուսի ծնունդը մեզ ոչինչ չէր տա, եթե Հիսուսը չխաչվեր մեր համար։ Ինձ ու քեզ ոչ մի հարցով չէր օգնի, բայց Հիսուսը մեր համար խաչվել է։ Հիսուսը խաչվեց, որ ես ու դու փրկվենք սիրելիս։ Եվ ես ուզում եմ կարդալ միտեղ Աստծո խոսքից եւ հետո մենք հաղորդություն ենք ընդունելու։ Մատթեոսի ավետարան 26-րդ գլուխ 26 խոսքից։ Հիսուսը աշակերտների հետ վերջի ընթրիքն է անում։ Եվ գրված այսպես. Եվ նրանք դեռ ուտում էին, Հիսուսը հացը առավ, օրհնեց, կտրեց եւ աշակերտներին տվեց եւ ասեց. Առեք կերեք, այս է իմ մարմինը։ Եվ բաժակը առավ, գոհացավ, նրանց տվեց եւ ասեց. Խմեք դրանից ամենքդ, որովհետեւ այդ է իմ արյունը նոր ուխտի, որ թափվում է շատերի համար, ի թողություն մեղած։ Գիտեք, հավաքված էին Հիսուսը աշակերտների հետ։ Աշակերտները չէին հասկանում ինչ է կատարվում։ Հիսուսը վերցրեց հացը, գոհացավ, կտրեց, ու գիտեք ինչ արեց, բաժանեց աշակերտներին, ասեց կերեք սա իմ մարմինն է, որ սա իմ մարմինն է, որը որ ձեր համար խաչվում է։ Այսօրվանից տեսեք մի հատ հաց էր, դարավ շատ հացի կտորներ, բայց երբ որ նրանք կերան, իրանց ներսում բոլոր իր հետ մի Հիսուս ունեին։ Նույնը վերցրեց բաժակը, ասեց. Խմեք սա իմ արյունն է, որ թափվում է ձեր մեղքերի համար, ի թողություն մեղած։ Ես իմ արյունը տալիս եմ, մաքուր սուրբ արյունը, որովհետև ամեն մեղքի համար Աստվածաշնչում գրված ամեն մեղքի համար պիտի արյուն թափվեր, որ մեղքը ծածկեր։ Բայց մեղքերը ծածկվում էին կենդանիների արյունով։ Հիսուսը իր արյունով մեղքերը լվաց մեր, սրբեց։ Դրա համար, երբ որ ընդունես հաղորդությունը, հիմա անցնելու ես, ծառայողները քեզ բաժանելու են, երբ որ ընդունես, ուղղակի մի ընդունի, Տիրոջ մարմինն ու արյունն ես ընդունում սիրելիս։ Ես հիմա ուզում եմ պարզես, մեկնես ձեռքդ, մենք օրհնենք այս սուրբ պարգևները ու դրանից հետո մենք կընդունենք հաղորդություն սիրելիս։ Երկնային Արքա, մենք խնդրում ենք, սիրելի Սուրբ Հոգի, իջացրու քո օրհնությունը այս պարգևների վրա, որպեսզի սա դառնա քո թանկ մարմինը եւ քո թանկ արյունը, որպեսզի մենք ընդունելով մեկ լինենք քո հետ Տեր։ Մենք օրհնում ենք այս պարգևները ու ուրճակում ենք սուրբ հաղորդություն Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը սիրելիս։ Ես կխնդրեմ ծառայողները անցնեն սեղանների մոտ։ Եվ մենք հիմա կընդունենք հաղորդություն, հա։ Դուք կարող եք շարքերով գալ եւ ընդունել, Աստված օրհնի ձեզ։ Շարժվում է ասվայրում, պատվում եմ քեզ, պատվում եմ քեզ, քո հոգին գործում է ասվայրում, պատվում եմ քեզ, պատվում եմ քեզ, քո je
պատվում եմ քեզ քո հոգի կյանքեր եմ նորոգում պատվում եմ քեզ պատվում եմ քեզ ուղի հապողրաշներ գործող խոստում բահող ինձ դու խավարում իմ տեր ահա թե ով ես դու ուղի հապողրաշներ գործող խոստում բահող ինձ դու խավարում իմ տեր ահա թե ով ես դու քո հոգին իմ տեր քո հոգին շաշվում է այս վայրում պատվում եմ քեզ պատվում